ուրեմն Վրաստանում չստացվեց հեղափոխությունը, հա, նախկիններն ու ներկաները ուզում էին ես ձեզ ասեմ, այսքան տեսեք բան կա, չէ, խառը քաղաքական հարաբերություններ կան, Մերձավոր Արևելք, Եվրոպա, Ռուսաստան, ինձ համար ինչ ասեմ, անհասկանալին, ամենաինիգմատիկը մնաց այս Վրաստանի տենց թեքվելը դեպի Ռուսաստան։ Ախր լրիվ այնտեղ ՆԱՏՕ-ն զորավարժություններ էր անում, իրենք հենա հայ Եվրոմիության անդամակցում էին, ամեն ինչ այդ կողմ էր գնում։ Մեկ էլ ոնց եղավ տենց շուռ եկավ ամեն ինչ ու դարձավ այդ երկիրը ռուսամետ ու հիմա գնում է դեպի, ինչ ասեմ, կործանում ասեմ։ Մյուս կողմից դες զարմանում ենք, ասում են ոնց եղավ, ոնց պիտի լինի, օլիգարխիան ռուսական աջակցությամբ շատ մեծ փողեր ծախսեց, իսկ ժողովուրդը գոնե մեր օրինակից կարանք ասենք, որ շատ հաճախ վաճառվող է։ Երեկվա ասուլիսը դուք չտեսաք Հայաստանի նախկին հայտնի գործիչներից մեկը ինչ ասուլիս եւ ինչ էր ասում, ասենք նորմալ իրեն հարգող երկրում այդ քաղաքական շարժումը պիտի դադարեր ուղակի, որովհետեւ եթե բացի այնպես բաներ ասեցին, ինչ որ ասվեց երեք, իդեպ այդ 3 ժամանոց ասուլիսը, եթե մի նախադասությամբ ասենք, Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանը ասեց, մի նախադասությամբ, որ պետք է Ռուսաստանի հետ միութենական պետություն բանանեն, կազմեն։ Այդ մի նախադասությամբ էր այդ ամեն ինչը, պետք չէր 3 ժամ, ստեղից, ընդեղից եւ այլն։ Ու գիտես ի՞նչն է ամբողջ պատմությունը, հիմա դուք 80-ականներին եք գնացել, ես ապրել եմ այդ ժամանակներում, ծնողներն են ապրել, մենք Քոչյանի ժամանակներում ենք Ռուսաստանից եկել եւ այլն, եւ այն ինչ որ կատարվեց մեկը մեր ընտանիքի հետ, շատ ծանոթ մարդկանց հետ բանը, ու հետո երբ որ դու նայում ես ինչա պատմվում այդ տարիների մասին, ասես Ահա Շվեյցարիաներ մենք չգիտեինք, ուղղակի այտենց փայլուն ժամանակներում էինք ապրում, ակը մենք տեղյակ չենք դրանից։ Որտեվ իրոք կողքից ֆանտաստիկ բաներ է ասում, իրոք այս աստվածային ժամանակները ոնց ուրացավ էս կեղտոտ ժողովուրդը, բայց ախր այդ ժողովուրդը կեղտոտ չի։ Այդ ժողովուրդը կեղտոտվել է այդ ժամանակներում, այդ բարքերը, այդ որ ընտրական տեղամասերում ջարդուփշուր էր, երբ որ տեխնացուներին ջարդուփշուր էին անում, լրագրողներին խոշտանգում էին, կորցնում էին, ծեծելով սպանում էին։ Բայց հիմա մի բան կա, մենք չգիտենք երևի։ Իդա։ Այդ կաշառակիրությունը, այդ բոլոր չէ, հիմնական ասեմ, այդ բացասական բաները, որ կա մեր կենցաղում, կար ավելի շուտ հիմա քիչ մաքրվում է։ Հավատացեք ինձ, գալիս է սովետական կարգերից։ Ընդունված բաներ, ոչ ոք չէր գնում ընտրության ախր։ Դուք չգիտեք, այն աստիճան չէին գնում, մեր տեղը բոլոր ընտրում են, անգամ նեղություն չէին քաշում, որ մենք գնայինք բան, ինչ որ պետք էր իրանք անում էին։ Կաշառակիրությունը, աշխատանքավայրից գողանալը, բոլորը, Բրեժնևը մի օր հեռուստացույցությամբ ասեց, դե ասում եմ բոլորս էլ տենց ենք ապրում, մի մեշոկ պետության համար մի մեշոկ տուն ենք տանում։ Հենց այս բառերով, այսինքն ընդունված կարգ էր այդ ամեն ինչը։ Եվ մի տարի չէ, 2 տարի չէ, 60 տարի մենք այդպես ենք մեծացել, որ ամենանորմալ բանը, երբ որ ով որտեղ աշխատում է, մի բան գողանալն է։ Այն որ պաշտոնյան փողա վերցնում ամեն ինչի համար։ Բարոյական այդ իմաստով հասարակությունը նորմեր չուներ, հասկանում եք։ Չուներ։ Թալան հարգված մարդերով պահեստապետը ամենահարգված մարդկանցից էր, որովհետև իր մոտ ինչ ուզես կարող էր վերցնել։ Բենզակալոնքի աշխատողը, որ ուզեր կտարկեր բեզին չէր տա։ Ախր մենք այդ շատ արագ մոռացանք, բայց դա տարիներով հասարակության վրա այդ բեռը անպայման իր բացասական արդյունքները պիտի տա։ Եվ մենք տեսնում ենք այդ արդյունքները։ Մանավանդ եթե այն ուժերը, որոնք ձևավորվել են այդ տարիների ընթացքում, ովքեր ծառայել են KGB-ում, ովքեր KGB-ացին են, իրանք պիտի հեռու մնան։ Իհարկե իրանք չեն մնում, բայց ժողովուրդը իրանք պիտի հեռու պահի։ Հայաստանի Հանրապետությունում այլևս KGB-ացին ղեկավարություն չպիտի լինի, եթե այս պետությունը ուզում է գոյություն ունենա, այլ ոնց բացատրես այս մարդկանց, այլ ոնց ասես իր բոլոր բացթողումներով հանդերձ։ Այո, նոր մարդկանց ընտրեք, առաջ գնացեք, նախքին գժվեցրեցին։ Հայաստանի Հանրապետությունը ապագա է տենչում, հերիքա մեռելացին գործոններով գնանք առաջ։ Այսօր գիտեք ինչ ով ումա ընդուն է։ Այսօր հեսա դիմաց բացել եմ լրահոսը, այսօր ամենայն հայոց կաթողիկոսը, տես KGB-ից խոսացինք, անջատվեց, ասում եմ, լսում են մեզ։ Թող լսեն, մենք հակապետական բան չենք ասում, ընկերներս, փորձեմ դերենիքին կրկին կապի բերել, մենք հակապետական որևէ բան չենք ասում, մեր սիրտը ցավում է մեր պետության ու պետականության համար, եւ մենք փորձում ենք մեր համեստ լրատվականով դերենիք, հա, տես, ասում KGB-ից խոսացինք, անջատվեց, որ ասեմ, լսում են մեզ։ Հա։ Ասեմ, այսօր գիտեք ով ումա ընդունել Բեհափարը, ամենայն հայոց կաթողիկոս այսօր ընդունել է Արցախի հանրապետության պաշտոնյաներին։ Նախ այստեղ արդեն երկու խնդիր կա։
Ինչի է կաթողիկոսը պաշտոնյաների ընդունում, այն էլ ինչ ասել է Արցախի հանրապետություն եւ Արցախի հանրապետության պաշտոնյաներ։ Դες այսպես է քանդվում երկիրը։ Ահա, եկեղեցին ընդունում է պաշտոնյաների։ Սա արդեն իսկապես պրովոկացիա է, էլի, Հոկտեմբերի 8-ին մակարդակով, նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին Ծառայողին ընդունել է Սուրբ Էջմիածնում Արցախի պետական այրերին քաղաքական ուժերի ներկայացուցիչներին։ Ռաֆայել, մի հատ այն Արամ Այի ձևով ասա, էլի, այդ։ Բայց դες անկախ ամեն ինչից Արամ Այը եւ մնացած տարերը բան կապ չունի, դες չի խոսում ու դա շատ կարեւոր է։ Ինքը զբաղվում է հիմա սուտա, ճիշտա, ոնց է չի մտնում էս կեղտի մեջ ու դա գոնե դրական պիտի գնահատենք։ Էս ինչ որ հիմա կատարվում է, սա առողջ տրամաբանության մեջ տեղ չի մտնում։ Արցախի նախագահին, պարոն նախագահ, դիմավորելով, բաներով, եղբայր, ինչ նախագահ, մեկը կարա ինձ բացատրի։ Այսինքն շատ ընտիր ձև է մտածած, երբ որ նախագահը, ընդ ստորագրում է, որ իր ղեկավարած երկիրը չկա, ստորագրում է։ Հետո գալիս է Հայաստան, էլի նախագահա դառնում, ու ասում է, այդ ստիպված է ստորագրել, այդ թուղթը հետ եմ կանչում։ Եղբայր, տես չի լինում, այս կյանքը տես չի։ Ռաֆայել, որ նայում ես բանը կաթոլիկ եկեղեցու պատմությունը, չէ՞, ինչքան հզոր է եղել եկեղեցին, ասենք 13-րդ դարից սկսած մինչև 18-րդ դար, այնքան շատ մարդ է սպանել։ Հետո որ իր հզորությունը թուլացավ, էլ չի կարողանում սպանել։ Ես սա տարածիորեն եմ ասում։ Սա բոլորս գիտենք, բայց ուզում ենք մոռանալ։ Այդքան որ վառեցին, այդքան որ սպանեցին, եկեղեցին են։ Կանխեցին գիտությունը, կանխեցին։ Եվ հիմա չզարմանաք ինչ որ ասելու եմ։ Այս մեր ես որ նայում եմ եկեղեցական, ինչ ասեմ, այդ եկեղեցականներին, եթե ձեռքներից գար, սիրելիներ, մեզ, ինձ ու ձեզ կվառեին այդ խարույկի վրա, չկասկածեք դրանում հանկարծ։ Այս այդ նույն եկեղեցին է։ Ոչինչ չի փոխվել, ուղղակի մա ուժ չունեն, որ վառեն մեզ, հասկանում եք, ուժ չունեն, վառեն, երեխեքին տանեն, ունեցվածքը ամեն ինչը տանեն ու քեզ իրանք լինեն սուրբ։ Այս այդ մարդիկ են, հասկացեք դուք, հասկացեք, կորիզը իրենց էություն ամբողջ դա է։ Ինչ որ մենք տեսանք դարերի ընթացքում եւ սա այնպես չի որ լավ 15 տարի նման բան եղավ, չէ, սկսած 10-11-րդ դարերից մինչև 18-րդ դարը վառում էին մարդկանց։ Այ լսենք ինչ անեն որ դուք հասկանաք որ այս մարդկանց չի կարելի վստահել։ Ռադիո լսողը միացավ, տեսնենք ով է, բարև ձեզ։ Կարենն է, Ռաֆայել։ Բարև ձեզ, Կարեն ջան, ողջույն հարգելիս, ողջույն մեր հարգելի գործընկերն է զանգարել։ Երեք ես լսեցի այդ Քոչարյան, գիտեմ որ շատ դիշը շապի այդ մասին։ Քոչարյանի ելույթ է բանի ապլավոկի սպանության համար։ Ինքը իրան, փաստորեն ինքը իրան վառեց, ինքը քսեստանն եմ եղել, ես ինձև չեմ ներկա եղել, երբ որ սպանել են իրան, չէ։ Այսինքն իրա թիկնազորը 4 կուկու էր մանանունով, կուկուն ու իրա 4 թակերը սպանել են այդ մարդուն առանց իրը գտնալով։ Ուրեմն ինքը խմբակային սպանությունների առանց Քոչարյանին հարցնելու։ Որ կուկուին արդեն որ խմբակային սպանությունով դադեցին, նոր կուկուն կանչ է այդ ժամանակ, 100%։ Բայց մյուս հարցն է կա, իրա այդ թիկնազորները իրավունք չունին նախ ինքը առանց թիկնազորների չէր կրնա ստատուտ հասներ։ Կամ գնաց է եկել են ետ իրա հրամանով։ Բարձր արդեն ինքը սուտ է խոսում, որ առանց իրա ինքը գնացել է տուն, անոնք մնացել են ընդդեղի գլորիվ սուտ է արդեն։ Ինքը իրան բացահայտեց, որ այդ սպանությունը ինքն էր, ինքն է սպանեք աղբեր ջան, այս մարդուն որովհետև ինձ քրվել է։ Սատկացրեք, ինչ որ մեկը լսել է սատկացնել բառը, իրա այդ ձևով էլի սատկացրեք։ Հիմա այդ է, արդեն ինքը իրան վառեց բրդավ։ Տեսնենք ինչ կասեն մարմինները հարգելիս, ով որ փորձում է բացահայտել։ Մնացածը, եթե դուք լսել եք, ամբողջ աշխարհը լսեց ասուլիսը, հուսամ այդ պատկան մարմիններն են լսել եւ քայլեր կձեռնարկեն։ Չգիտեմ։ Այդպես ամեն մարդու պետք է որ բացահայտվի, եթե մարդը դեռ արդեն որի անգամ հիվանդ կա, դա բան է տալիս այդ բացադրությունները տալիս թե ինչ կատարվի, ինչ կան է խաչի վրա ազդեց մարդու, որ հիվանդալին էլ է Ամերիկայից գալիս է էլի ստեղ վկայություն տալու ու զարմանալու է։ Լավ, հարգելիս, շնորհակալ ենք ձեր կարծիքի համար, լավ որ ձեզ, մերսի որ զանգեցիք։
Երեկվա Քոչարյանի խոսքի մեջ մի զազրելի նախադասություն կար, շատ զազրելի, շատ անբարոյական եւ դեպի անդուն տանող ասում է, դե տվեց Ղարաբաղը, տվեց այս տվենեն հետ ասում է, լավա որ քիչի ծնվե, թե չէ ազգովին խայտարակ ենք լինելու։ Պարոն Քոչարյան, դա խոսելու ձև չի։ Մանավանդ որ դուք ակտիվ քաղաքականության մեջ եք, մեր երկրորդ նախագահն եք եղել, ոնց էլ լինի, ինչպես կարելի է նման բան ասել, ինչպես կարելի է նման, իշնել այդ ցածր մակարդակին։ Մյուսը հաջորդ ինչ անելու, հայհոյել իրար ուղղակիորեն, հա, բանից եթերից։ Ինչքան կարելի է էլի։ Այդ իր այսպես կոչված հումոր ունի, եթե դա հումոր է կոչվում, առաջի անգամ չի որ նման բարախաղեր է օգտագործում։ Դե հիմա շատ վուլգար էր, շատ վուլգար։ Եվ ես միայն հուսամ, որ վարչապետը չի պատասխանի, ուղղակի կար համարի, որ անցնի, որ էլի պատմություն չդառնա, չընկնեն գրեհ։ Դե եթե էլի այն սեռական օրգաններին էինք ասել, այն նախորդ անգամ որ ասում էր, որ Կարխաչվանքյանն ասաց, ուզում ես ցույց տամ։ Հիմա այդ օրն ենք ընկնելու։ Եթե ուզում ես ցույց տամ։ Կարպ այմար, ինչ լավ դերասան էր, ինչ լավ անձնավորություն էր։ Ախ, ներվեր ներկայացման հայտնի դրվագ ասում եմ։ Բանը մեդալներին որ հերթ հասավ, ասում ուզում ես ցույց տամ։ Այնքան ասում ուզում ես, ասում լավ ցույց տու։ Okay, վաղը կբերեմ ցույց կտամ։ Հիմա սա է։ Ախ, ներվեր, բանա, տրագիկոմեդիա է այդ մեր իրականության։ Այդ բանը տաքսի բան։ Այմար ժողովուրդը ոնց էր գնում այդ ներկայացումներին դուք չեք պատկերացնի։ Ամենապոպուլյար թատրոնները այդ թվականներին բանում Երևանում։ Դե դրա կարիքը կար, քիչ էր։ Հիմա որ նայում ես ինչա կատարում, լավ բան ասենք, էլի իրոք լավ, կոմերցիոն թատրոնը Հայաստանում, Սփյուռքում էլ բում է ապրում, այնքան ինչքան, եւ սա պիտի ազդակ լինի մեր դասական թատրոնին ընկերներ, ամեն անգամ երբ որ ես անցնում եմ էլ գրողների միության դահլիճը, էլ ճարտարապետների միության դահլիճը, ինչ դահլիճ կա, որ թատրոնի հետ կապ չունի, ռենտ են անում անձնական ներկայացումներ, full, sold out-ի հետևից, 500 հոգի, 600 հոգանոց դահլիճներ, քիչ չի Երևանի համար, եւ սա նշան պիտի լինի թատրոնին, ինչի են պետական թատրոնները, Համլետ, բանը, թո ինձ ների Հակոբ Պարոնյանը, ինքը մեր դասականն է, ես շատ փոքր մարդ եմ իրան, որ բան ասեմ, հա, որակավորում տամ, բայց բարեկամներ, այդ Ատամնաբուժն Արևելյանը, արա չենք հասկանում այդ ինչա, չենք հասկանում, այդ լեզուն չկա, լավ չի որ չկա, լավ կլիներ լիներ, բայց չենք հասկանում, լավ ինչքան կարելի է 20 հոգով այդ ներկայացումը խաղալ, 20 հոգի 30 հոգի, 20 հոգի դատարկ է, փող չունեն, 750 դրամով բաժանում են տոմսերը, մարդ չի գնում։ Մեկը չի ուզի սարքի ներկայիս լեզվով դա, մեր դասականներին, ափսոս, որ այդ լեվս այդ լեզուն չեն տիրապետում, հա որտե տիրապետենք այդ լեզուն, դպրոցում չենք ասում, առօրյայում չենք խոսում, որտե տիրապետենք, մատերից է Իմացես ինչու Ամերիկայում պետական թատրոններ չկան, դոտացիա է վրա պետական, որտեղ իրանք հասկանում են, ներկայացումը այնպես պիտի լինի, որ ժողովուրդը գա, այստեղ ոնց է, մշտական խումբ էլ չկա, ասենք Բրոդվեյի վրա հավաքվում են, ներկայացում են անում, խաղում են ինչքան տոմսը վաճառվում է, հենց տոմսը չի վաճառվում, գնում ուրիշ ներկայացում են անում։ Բայց այս մեր դասականները, բան, մեր Սունդուկյանը եւ այլն, չգիտեմ, Դուրյան, ախր գիտեք ինչ, դասականը ով է որոշել, որ դասական է։ Հիմա տեսեք եկավ հարցը հասավ այդտեղ։ Մեր քիթն ու բերան են մտցնում։ Ես հիմա կոնկրետ անուն չեմ տալիս։ Բայց դասականը այնա որ ժողովուրդը գալիս տոմս առնում նայում է։ Չի նայում ուրեմն դասական չի եղբայր, հասկանում եք։ Էլ պետք չի այդ բաները բերել, դնել, դայսի դասականը, այսի սրբությունը, այսի այնա։ Դե տարեք ուրեմն մի հատ թատրոն ստեղծեք, որ ոչ ոք չի գնում, ինչքան ուզում եք խաղացեք։ Այդպես չի։ Ժողովրդի համար ասա, մի մոռացեք։ Իր ժողովրդի համար երևում այն ժամանակ, երբ որ տոմս են գնում ժողովուրդը։ Վերջ Պետք չի զորել կլասիկը մտցնել քիթ բերանը մարդկան, չեն ուզում։ Գնիկներ գվախնան քեզ ձեզ գնիկ դեսնալու պես վրաս թող գուքագոր եւ այլն։ Ես մի հատված այս վերջերս Facebook-ում էլ դրեցի, սա գովազդի դաթարի ընթացքում տեսնեմ, գտնեմ, ձեզ է ցույց տամ։ Հանրային հեռուստաընկերությամբ թատրոնի ժամն են դասական բան։ Մի բառ չես հասկանում ինչի մասն է խոսքը։ Մի բառ Բաղդասար աղբարեն, չգիտեմ ով, եկավ, մենակ անուններն ես հասկանում։ Էլի շատ վատ դա էլ է, մեր լեզուն է եւ այլն, բայց ոնց անենք, բա դժգոհում ենք թատրոնը մարդ չի գնում։ Ես չեմ գնում։ Շատ լիքը մարդիկ կան, այդ ներկայացումը չեն գնում, դա չենք հասկանում այդ ինչի մասին է։
Հիմա դատապարտելի է, չգիտեմ, մտածեք, գովազդային դատարի ընթացքում բարեկամներ, մեր ոնց որ աղոթքը լատիներեն կարդաս, էլի, աղոթքը լեյլից գայական բան է մեջը, այդ արտասահմանյան լեզու է, օտար լեզու է, այդ ոնց որ գնաց վրացերենով բանն է, այդ նույն բանն է։ Այստեղ գիտես ինչ է, Ռաֆայել, այստեղ մի քիչ վտանգավոր է, հիմա որ թարգմանես, չէ, այդ աղն ու բիբարը կորում ամեջից։ Դե ամեն մի թարգմանությունն է կորում։ Մանավանդ կոմեդիաները, էլի, հա, մի քիչ դժվար է, բայց դե ինչ է, ուրեմն մի բան արեք, կամ էլ կանեք, տենց ժողովուրդը չի գնա, այդ է։ Ու մենք էլ ես մի քանի օր հիշում եք, էլի այս թեմայից խոսեցինք, Վերք Հայաստան, Աբովյան եւ այլն։ Դուք կոմենտները, բան Խաչատուր Աբովյանի կոմենտները, որ դուք կարդաք մեր YouTube-յան էջի տակ ինչեր են գրել, բան, այսենց սպանում եք, բան, ոչ ոք չասեց, արա, այս մարդիկ ոչ թե սպանում են, այս մարդիկ ուզում են, որ հասարակությունը ձգտի դեպի դասականը, որպեսզի մատչելի դառնա դասականը, որ դասականը դերենիկի ասած ո՞նց է դասական, իր զանգվածայնությամբ, massայականությամբ։ Իսկ երբ որ մարդիկ խորշում են եւ նահանջում են, էլ դասական չի։ Դե չեն հասկանում ինչի մասն է։ Հետո այդ դասական անունը ով է դնում օրինակ։ Ով է որոշել, որ այս դասականը, այս մեկը ոչ դասը։ Ես իսկապես չեմ հասկանում։ Տենց կոմիտե կա հատուկ դասական բաները որոշելու։ Չկա տենց ժողովուրդն է որոշում։ Եթե սիրում է, ուրեմն դա մնացել է, ուրեմն բանա։ Շեքսպիրին չեն ինչեւ մաբեմադրում, որտեվ համանել է ժողովուրդը, ոչ թե որ Անգլիան փողա ծախսում, որ իր դրամատուրգիան իր կողմը, չէ, մարդկանց այդ արկեր ամբողջ աշխարհում բեմադրում են։ Արդարության համար ասենք, Շեքսպիր բեմադրելով Անգլիայում, Լիվերպուլում, որտեղ որ անում են Բրիտանիայում, Վելսում, այդ այն անգլերենը չի, որով Շեքսպիրը խոսում էր, որովհետև այդ անգլերենով էլի չէին հասկանա այդ մարդիկ, ովքեր հիմա այն ապրում։ Եվ խելք ունեցել են։ Այդ նոր անգլերենն է Շեքսպիրի ժամանակ միջին անգլերենն էր, եւ Շեքսպիրը փող էր աշխատում նաեւ հին անգլերենից կտակարանը Աստվածաշունչը միջին անգլերենի թարգմանելու։ Դարքիր է շատ։ Եվ Կարլ Մարքսը դրա մասին ասում է, այդտեղից իր մոտ գալիս է, ասում է ինքն իրեն աստվածացնելու, ասում է միտումը։ Լավ, ինչ որ թողնենք մեր գործընկերներին ասենք շնորհակալություն, որ մեզ հետ են առաջին հատվածը գործընկերների, հետո գանք շարունակենք, հեռու չգնանք։ Վերադարձանք, ուրեմն այս երաժշտությունից որ խոսեցինք, Ռաֆայել, հիշեցի իմ երաժշտության դասատուին։ Հետարքիր պատմություն է։ Անունը հիշում եք։ Այո, Արամ Խաչատրյան։ Ու ինքը առաջին ասեց, որ ոչ մի կապ չունի Արամ Խաչատրյանի այդ կոմպոզիտոր։ Մի կին երգչուհի, մի կին դասատու ունեինք, որ մեզ երգեր էր սովորացնում։ Strana Saveta, da այդպես երգեր ենք երգում։ Եվ պատկերացրեք 7-րդ դասարան երևի 14-13 տարեկան երեխաներ են, ամեն մեկը մի ձայնով, բանով, մի կակաֆոնիա էր, մի ահավոր բաներ, հա։ Հետո այս կինը հղիացավ, գնաց դեկրետ, հա։ Եվ մեզ ժամանակավոր բերեցին այդ Արամ Խաչատրյանին։ Ուրեմն մտավ ներս, երևի մի 300 pound կլիներ, ասեն հաստ շերով, բարի աչքերով, մի հատ հսկա էր։ Եվ առաջի օրը եկավ դասի ձերքին բան կար, ուրեմն այդ պրայգրվից էլ ենք ասում, այդ որ պլաստինկաները նվագում է։ Նվագարկիչ։ Այդ գործիքը, որ նվագարկիչ, որը դպրոցը չուներ, ու թևի տակ պլաստինկաներ։ Հա։ Եկավ նստեց, հա։ Ասեց, լսեք երեխաներ, լսեք ասեց։ Ու ինքնել Բեթհովենի սիրահար էր, մեծ մասամբ Բեթհովեն էր, ու դնում էր պլաշինը, որ սիմֆոնիան ինչը, որ այդ 14 տարեկան այդ Երևանի լկստված երեխեքը լսեն ես։ Բնականաբար գրեթե ոչ ոք չէր լսում։ Ես հիշում եմ, ես սկսեցի լսել, հետո մի հատ բան ունեինք, Վիտալիկ անունով տղա հայրը ճարտարապետ էր, ինքներ, մի հատ էլ գողական ունեինք։ Այս երեքսեր որ լսում էինք, բայց գիտես ոնց 10 րոպե, ավելի այդ տարիքում չես կարողանում ուշադրությունը ծևերել երկար, հա։ Ու սենց էր, արանքը մեկ ասում էր, լսեք Բեթհովենի սիմֆոնիզմը, հետո 10 րոպե հետո, լսում եք նրա ճարտարապետությունը, այս տեսակի բաներ էր մեզ ասում, մոտ 2 ամիս։ Հիմա ես իհարկե երաժշտագետ չդարձա, կամ մասնագետ, այն երկուսը չգիտեմ ինչ եղան, բայց այդ մարդը իմ մոտ ամբողջ կյանքի համար կլասիկ երաժշտության նկատմամբ սեր առաջացրեց։ Որ ես կարողացա հետո լսել, իմ ականջները բացվեցին, հասկանում եք։ Հիմա բայց ինչի եմ սա ասում, կարևոր ինչն է։ Այ եթե ամեն մի դասատու տարբեր առարկաներից կարողանար գոնե 3 հոգու մեջ
սեր առաջացներ այդ առարկայի նկատմամբ, լինի դա քիմիա, ֆիզիկա, պատմություն, ինչ ուզում ալնի, սեր առաջացներ, մեր հասարակությունը հաստատ շատ ավելի լավը կլիներ։ Շատ ավելի լավը։ Շատ կարևոր բան եք ասում, այո, իհարկե։ Այո, մենք չունենք այդ դասատում ինչ, դեռ երգեք գնացեք տուն։ Քիմիան ասենցա բանաձևը գրում էին, պատին գրում սեր առաջացնել։ Մնացածը մենք կարող ենք սովորել, եթե ցանկություն ունենայինք, եւ տարբեր առարկաներից։ Չեղավ, ցավոք սրտի չեղավ։ Ինչու են ամերիկացիները ամենաշատ Նոբելյան մրցանակ շահում, որտեղ իրենց համալսարանները լավն են, իրենց դասախոսները մասնագետներ են, իրենց դասախոսները քո մեջ առաջացնում են այդ ամեն ինչը, որը մենք ցավոք սրտի չունենք։ Ցավոք սրտի։ Բան հիշեցի, այս երաժշտության էլի մեր Անժելա Արտյոմովնա այսերի ուսուցչի ունեմ հիշում, ով որ էլի միացնում էր, բայց ոչ թե ասում էր պարզապես լսեք, այլ ասում էր նկարեք։ Իսկ մենք էլ որպես հիմար երեխեք լուրջ չէինք հասկանում, երաժշտություն դրել է, ոնց պիտի նկարենք այնինչ ամեն մի բանը Վիվալդի էր միացնում, տարվա եղանակները, ինչ որ գույն տեսնես, բան, իսկ էլի հոգու ջոր հարստության ներողված, բայց հիմար երեխեք չենք հասկանում, ծիծաղում էինք բան ու հիմա տարիներ անցան, նոր հասկացանք, թե ինչ կարևոր բան էր մեզ ասում Անժելա Արտյոմովնան։ Ախր երաժշտության մեջ իսկապես ճարտարապետություն կա, ու մեկ էլ սկսում ես տեսնել այդ ամեն ինչը էլի մտքիդ աչքով։ Այստեղ մի րոպե, ինչ-որ բան փոխվեց մեր ծրագրի մեջ, բայց լավ, օքեյ, դե գնայինք։ Ջեր բարևներ ունենք, գիտեք, քանի որ ուսանողական ու աշակերտական տարիներից խոսացին, ինչքան հաճելի է իմ կուրսեցին ա գրեմ այս մեկնաբանությունների մեջ։ Ուրեմն Հասիկո Վլասյանը, բարի լույս, անչափ շնորհակալ եմ ձեզնից առավոտյան բարձր տրամադրությունն ապահովելու համար, ձեզ անխափան եթեր։ Հասիկո Վլասյանը, Ասմիկ ջան, շատ ուրախ եմ, որ լսում ես մեզ, քեզ էլ լավ ենք մաղթում, իմ լավ կուրսեցին է, հաճելի էր։ Դե, հիմա, ուրեմն այս ամբողջ պատմության մեջ, այստեղ մի հատված եմ առանձնացրել, մի րոպե, այս բանի, ինչ անունը, ճանապարհների այսօր թուրքական ուրեմն աշխարհի ժողովն է եղել Բաքվում, թուրքական պետությունների, ուրեմն Ղազախստան, Թուրքիա, Ուզբեկստան եւ Ադրբեջան։ Թուրքմենստանը չկա, բայց հենց այդ եմ ասում, այդ հիմնական երկրներն են։ Մասնակից երկրները, որոնք էլի մասնակցում են Թուրքմենստանն է բնականաբար, Ղրղզստանն է եւ Թուրքմենստանը որ ասում են չեմ կարողանում չծիծաղալ։ Գիտեք, չէ՞ այնտեղ ինչ վիճակ է, ինչ օրենքներ։ Կորեա է էլի։ Ավելի վատ է։ Ուրեմն այդ Թուրքմենստանում ամբողջ երկրում մեքենաները միայն սպիտակ գույնի են։ Չես հասկանում։ Հրամանով նախագահ Գուրբանգուլինա, չէ՞ որ ինքը գնաց հիմա եկավ։ Իրա ոսկու ձիով արձանը կա քաղաքում Արկադակ, այս նորը ֆիլմ էին նայում նրա մասին։ Մի հատ է Իրաշան արձանը կա։ Իրաշան արձանն է, ձիու արձանը կա, գիրքա գրել ու այդ գրքով են կնքում են երեխեքին բան։ Կրոնա էլի սարքե իր համար։ Բայց այդ մեքենաները ամենաշատը միայն սպիտակ է։ Ասում է մեր քաղաքը պիտի սիրուն երևա, այդ ապ գիդը բացատրում է, ասում է այդ ապաճառը։ Իրոք նայում ես մենակ ահա թե մարդուն ինչ ասա ցույց տալիս էլի, եթե մարդուն անսահմանափակ իրավունքներ, իշխանություն, սենց ալին։ Բա կարող ասի կանաչներ եկեք բոլոր մեքենաները։ Բայց դες ի՞նչն է հետաքրքիր, որ այդ բացարձակ իշխանությունը չարագործության է տանում։ Մեկը բացարձակ իշխանություն չունեցավ ու ոսկի բան սարքի պատեր, էլի։ Միշտ պիտի տանի դեպի որ դարում Շեքսպիրն արդեն ասում էր power leads to destruction։ Այդ վերջ տանում է դեպի բան, քայքայում է տանում դեպի։ Ցավոք սրտի։ Մի բան ես գովազդի ընթացքում հիշեցի, այ նոր միտս եկա, պիտի պատմեմ անպայման եթերում, որ գովազդի ընթացքում ասացի, որ 1 րոպե է մնացել, որ մենք էլ հա պատրաստ լինենք, հարգելի ռադիոլսողներ, բնականաբար կադրից դուրս Դերենիկի հետ շփվում ենք։ Ինչ տարական բաներ են, չէ՞ որ ուրեմն 3 միջոցառում են վարում եւ այնպես ստացեց, որ մի հատ տեսանյութ պիտի գնա եթեր։ Պատկերացրեք, բեմն է համալիրում, ֆիլմն է ու դեմ դիմացս այդ այսպես կոչված օպերատորսկի բուդկան է, որտեղ նստած է ռեժիսորը, հնչյունային ռեժիսորը, ադմինիստրատորը, բան։ Ու ֆիլմը գնում է, այս կուլիսներից ես նայում եմ, սենց եմ անում։ Նկատի ունեմ, քանի րոպե է ֆիլմ, ասեմ, մի նշան պիտի տան, չէ՞, ասեմ, մի րոպե մնաց, 20 վայրկյան մնաց, չգիտեմ, 30 րոպե, այսինքն պատրաստ լինես, որ միկրոֆոնով դուրս գաս բեմ։
Երենիկ ես եղա, ինքը եղա, ոչ մի կոնտակտի դուրս չեկան։ Ես տենց բան ուղղակի չէի տեսել։ Դու սպասում ես, որ ասի եղբայր, չգիտեմ, 10 վայրկյան, 20 վայրկյան, մի րոպե, 5 րոպե, ուրեմն զեպա ֆիլմը վերջանում, բացարձակաբար նստվածում։ Տարական բան է, չէ՞ որ հոստի հետ այ կոնտակտ ունենաս, որ բացատրես, չի մի րոպե, որ պատրաստ լինեն բան։ Չեմ, զարմացած եմ, բայց պատահում է, ամեն ինչ պատահում է։ Գնանք առաջ, քաղցր թեմայից խոսենք։ Քաղցր։ Անպայման։ Դուբայ շոկոլադ կերել եք։ Մի րոպե։ Դրա ֆենոմենը որն է։ Ասած, ես դրա գները որ նայում եմ, այսքան մի հատ կտորա $16։ Եղբայր, ինչ ա եղել, ես չեմ հասկանում։ Այո, հենց այդ եմ ասում։ Ահա որ քան գա։ Որն է դրա ֆենոմենը։ Մոտենում են կասայի մոտ, որ մոտենում ես, որ ձերի հետ մի հատ $20 շոկոլադ ուտես, էլի։ Մի անգամ կերել եմ, բայց շատ քաղցր էր ինձ համար։ Դա, չգիտեմ։ Դրա ֆենոմենը վերջը որն էր, ինչ եղավ, ամը դրեցին Դուբայ։ Հիմա Դուբայի շոկոլադը ուրեմն նոր տեսակ է, ուրեմն հորինել կամ հայտնել, update են արել այս նոր բանը եւ քաղցր միտումը փոթորիկի պես գրավում է աշխարհը, ուրեմն տրենդը, հիմա տեսնում եք, տրենդերը գալիս են ու գնում են, բայց որոշումները, հա Ինչպես երևում է, Դուբայի շոկոլադը արմատնել է գցել, արագ տարածվում է ամբողջ աշխարհում, վերափոխելով ոչ միայն շոկոլադե սալիկները, այլև առհասարակ քաղցրավենիքի մասին բոլոր պատկերացումները ամերիկյան AP գործակալությունն է գրում։ Դասական շոկոլադե սալիկը սկզբնապես ներկայացվել էր 2021 թվականին Աբու Դաբիում Fix Chocolate կազմակերպության կողմից, իսկ արդեն 2023 թվականին պայթել է սոցիալական ցանցերում։ Սալիկը առանձնահատուկ իր հարուստ համով եւ խիտ կառուցվածքով հաստ կատնային շոկոլադե պատյանի թաքստոցում կրեմային պիստակի միջուկ է պարունակում, երբեմն էլ թահինով։ Մի րոպե, պիստակը որ մեկն է, որ այն երկու կողմից բան ունի, սենց բացում ես հանում ես մեջից, էտա պիստակը։ Պիստակը էտ, այո, այն կանաչ երանգ որ ունի։ Հա, հասկացա։ Որը խառնվում է կադայհի խմորի խրխրթան շերտի հետ։ Ոնց են կարողանում ամերիկացիները ամեն ինչի համար բառեր գտնել, չի ասենք մի շոկոլադը 2 ժամ կարող են նկարագրել։ Ես իսկապես հիանում եմ այդ հատկությամբ իրենց, էլի։ Ինչի մասին ուզում են, շորի մասին, ամերտ նայում ես մի հատ շոր է հակել։ Մեկ էլ էջ ու կես գրում են այդ նրբությունները, որ դու չգիտես, չես տեսել եւ այլն։ Ուրեմն արտադրանքի ժողովրդավարությունը ոգեշնչել է հրուշակագործներին եւ խոշոր ապրանքանիշներին։ Միացյալ Նահանգների լեգենդար The Nut Factory Nestlé-ն Դին Ալալի հրուշակագործի խոսքով դա այլևս միտում չէ, այլ լիարժեք երևույթ։ Այս ինձ ձեր կարդացած պատմությունն է, որ չիմանաս շոկոլադի մասին է կասես երևի սիմֆոնիա է, կամ ինչ-որ վեպ ա գրել մեկը տենց էլի է։ Իդեպ, բաց ինչ ասեց ոգևորելու հրուշակագործներին, տենց մի բառ ըստ իր արտադրանքի, ուրեմն Net Factory-ն ալի խոսքով դա այլևս միտում չէ, այլ լիարժեք երևույթ։ Իսկ Google Trends ցույց է տալիս, որ Դուբայի շոկոլադը նրա նկատմամբ հետաքրքրությունը աճում է տարվա սկզբից հասնելով գագաթնակետին, մարտ ամսից մինչ օրս մնում է ամենաբարձրը երբևէ որոնած քաղցրավենիքների վարկանիշում։ Այսօր Դուբայի շոկոլադի տեսականին ընդլայնվում է ներառելով 12 համային սալիկներ, այդ թվում պիստակով, շոկոլադով, արմավով, շոկոլադի մեջ տապակած ընկույզների խորիզով։ Հավահավ չեն դրել տապակը։ Հա, էդ էլ է գալու է։ Անգամ ելակով շերտեր, աղանդեր եւ Դուբայի ոսկեգույն շոկոլադ ուտելու 24 կարատանոց ոսկով։ Այդ արդեն всё վերջն էր։ Հիմա կառնեմ արդեն, որ մեջը ոսկի կա։ Տանենք հանձնենք։ Բայց այդպես ոսկով առնողի զուգարանն է պիտի ոսկուցնի, չէ՞ ունիտազը բան, չէ՞։ Պարզվում է չէ։ Բարադի ուտեց։ Անկեղծության համար ասեմ, մի քանի ամիս առաջ Դուբայում կերել ենք այդ բայց գրամներով չի, դա չգիտեմ։ Սենց բարակ Էմոստես վախում ես շնչես, որ հանգած չդռնի կատիկդ։ Սենց $80 տվեցինք, այս սենց մի հատ փոքր կտորին։
Ասենք աշխարհ մեռնել կա, մի հատ փորձենք հասկանանք, ասենք Դուբայի շա ամոթ ուղակի, ամոթ հայտարարություն։ Բան նզովքեր ուղակի։ Բայց թեման սրանով չի ավարտվում։ Արտադրանքի առանձնահատկությունը ոչ միայն համերի, այլև կառուցվածքի մեջ է կայանում։ Ճարտարապետության մեջ էլի։ Քարխանյաններն են բանալը։ Սալիկ, չէ, բանը ինչ էր անունը այն հայտնի ճարտարապետի, Հադիդեր, Հաֆիդեր, մի հատ շատ Զահիդ։ Ինչն է բան արել, ստեղծագործել։ Չէ, բայց աշխարհի այդ մերձավոր արևելքի ամենահայտնի ճարտարապետն էր Հադիդը, եթե չեմ սխալվում, անձկանունը Իրաքի շատ հայտնի ճարտարապետ էր։ Մի խոսքով, արտադրանքի առանձնահատկությունը ոչ միայն համերի, այլև կառուցվածքի մեջ է։ Սալիկը ունի շատ հարուստ լցոն, ստեղծելով եզակի կառուցվածք անմահական, որը մնում է քիմքին։ Մեկ էլ այստեղ բաղադրության հետ կապված բան կա, հա վաղը սարքենք շոկոլադի, ուրեմն նույնիսկ իր բարձր գնով Դուբայի շոկոլադը արագորեն գրավում է շուկայական մասնաբաժինները։ Միացյալ Նահանգներում պիստակով լցոնած շոկոլադի վաճառքը տարեկան աճել է։ Գիտեք ինչքան։ Չէ։ 1234%-ով։ Մարքեթինգ էլի, ահա, 1234%-ով։ Այո։ Մինչդեռ ընդհանուր շոկոլադի շուկան նվազել է 5%-ով։ Այնպես որ, ինչպես ասում են, 50 տարվա ամենամասսայական շոկոլադը ամենայն հավանականությամբ ճանաչվելու է Դուբայի շոկոլադի, այսպես շարունակվի։ Էս էլ իմացանք։ Թե ինչպես կարելի է շոկոլադով գրավել աշխարհը, բարեկամներ։ Հա, դա գովազդ, ըստ մեր ռադիոլսողը Դավիթ Դերմենջյան ասում է, Դուբայի շոկոլադի ֆենոմենը ընդհանրապես լավ գովազդն է, ուրիշ ոչինչ մեծ հաշվով տենց է կա։ Լավ գովազդը ամեն ինչն է, շարժիչ ուժն է, այնպես։ Գիտես ինչ, եթե կերած չլինեի, հիմա կմտածեի կամ այն տարիներին, որ արտասահման հետ շփում չկար, կարդում էի միտեղ նման շոկոլադ, ասում էր Աստված իմ, սա ով գիտի ինչ ասա, սա ինչ հրաշք կա։ Ոչ մի հրաշք էլ չի ասում, ես փորձել եմ, դու ես փորձել։ Ահա որ բան է։ Նա ձեր փողերը ծախսեք ուրիշ բանի վրա, գարեջուր։ Ֆիասկո։ Այստեղ Լենան, Սյուզան Հարտ անով օգտեր ասում է անտանելի քաղցր է, դժգոհություններ է գնացել։ Հա, ես էլ պրիտերնեն ասում ռուսերեն էլի։ Բայց մինչև գովազդը հայտարարելը, քանի որ քաղցից խոսեցինք, պիտի ընդունենք, որ ամենա sense համեղ, չգիտեմ, քաղցր դուք այդքան չեք սիրում, բայց այդ կյոնաֆե են ասում, ֆանտաստիկ բան է, էլի, արա, ֆանտաստիկ բան է։ Հարգելի ռադիոլսողներ, եթե կան ձեր մեջ բան, այդ բեյքրի կա նորմալ բանով, էլի, արևելյան այդ քաղցրավենիքով, մի հատ եկեք համագործակցենք կյոնաֆեի բան, մեր լավ ռադիոլսողներին է նվիրենք։ Այդ այնա որ Շիրան էլ վրայից են լցնում sense հեղու։ Այդ սպիտակ այդ բան։ Ես ուրեմն Google արեցի, Հայաստանում գնացի, 5000 դրամ տվեցի առասն 2 կտոր, բերել եմ տուն sense հոտ եմ կաշել, շպրտել եմ ենքում։ Բաց հարզա, խաչապուրի մի հատ, տխուր խաչապուրի։ Այնքան էլ վրան բաներ են Շիրա, տակաստեմ ձեր, ասма տակաստեմ։ Ասում չէ, մեջն էլ տվարոգի նման մի բան է, չէ՞, դες մածուցիկ։ Քմահարանքով մի ասեք, տվարոգի պես բանը, ֆանտաստիկ։ Ես անկեղծ ասեմ, ես որ տեսնում եմ այդ Շիրան վրան լցնում են, ոնց որ թևերից տակը կպնի իրար արդեն, մի տեսակ sense բան է։ Բայց Շիրա, էդ էլ հասարակ Շիրա չի, դա վարդի է, վարդի համ պիտի ունենա։ Վարդի օշարակ է դա, մի տենց։ Ռուսերեն լավ խոսք կա, մի հատ կներեք իհարկե մեջը մի բառեն չի, ասում են ժոպը սլիպնիցա էլի որ էդի։ Գնացի գովազդի ընկերներ, քանի ուրիշ բաներ չենք ասել, գանք եւ ամփոփենք, հեռու չգնաք։ Դե ինչ, վերջին րոպեներն են հարգելի բարեկամներ, ես անպայման ռադիոլսողներին ասեմ, որ մենք Դերենիկին ասելու ենք հրաժեշտ տալուց հետո միանալու ենք մեր լավ գործընկերոջը Swedish Travel-ի Վահիկը սպասում է արդեն, որ անակնկալների մասին եւ նոր ծրագրերի մասին ավելի մանրամասն խոսի, այնպես որ շուտով միանալու ենք, հանկարծ եթերից հետո չփոխեք ալիքը։ Երկու շատ կարճ նորություն եմ ուզում ասել, որ կարծում եմ հիշարժան է։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը կոչ է արել ձերբակալել Չիկագոյի քաղաքապետին եւ Իլինոյի նահանգապետին։ Ահա պատրաստվելով երկրի երրորդ ամենախոշոր քաղաքում զորքերի տեղակայմանը։ Ուրեմն նահանգապետը եւ քաղաքապետը
չեն ուզում չեն թողնում որ ուրեմն եւ դատարանն էլ արդարացրեցին ասած որ այո իրավունք չունի բայց հիմա էլ տեսեք գնում է ծայրահեղ քալին երկուսն էլ դեմոկրատական կուսակցությունից են եւ քննադատում են ապօրինի ներգաղթի դեմ նախագահի վարչակազմի քաղաքականությունը զորքերը արդեն Չիկագո են հասել եւ այժմ ըստ լրատվամիջոցների վարժանքների կենտրոնում են ես չգիտեմ այս մարդը ինչքան է հեռու գնալու ինչ է լինելու բայց սկիզբը լավ չի ասեմ ձեզ ինչա նշանակում զորք մտցնել այն մարդ Չիկագո կարծես թե Այդ ամենը կամ միգրացիայի շրջանակներում անում։ Եկեք ոչ միայն այդ բանն է, էլի արդարացումն է, բայց ինքը ուզում է, ախր գիտեք, Միացյալ Նահանգները ի տարբերություն մյուս երկրների ունի ֆեդերալ, ուրեմն government եւ ունի նահանգային։ Եվ շատ հարցեր կա, որ նահանգը ինքն է այդ հարցերը որոշում եւ Federal government-ը իրավունք չունի խանգարելու։ Ինքը այդ բոլոր բաները խախտում է եւ երբ որ չի ստացվում, ինչ անում զորք է մտցնում։ Federal եւ բայց այդ զորքերը ախր քաղաքում պաշտպանության համար չեն, նրանք նախատեսված են թշնամու հետ կռիվ անելու համար, նրանք սպանելու համար են բան վարժեցնում այս զինվորներին։ Շատ բան խնդիր է, հա։ Այդ մի բան էլ ունենք այստեղ։ Ահա։ Հա Քիմիայի բնագավառի Նոբելյան մրցանակակիրներն են գիտնականներ Օմար Յաղին, Սուսումու Կիտագավան եւ Ռիչարդ Ռոբսոնը։ Նոբելյան կոմիտեի ընտրությունը նրանց վրա կանգ է առել մետաղ օրգանական կառուցվածքների շուրջ դեռևս 1989 թվականին սկսված աշխատանքի համար։ Այո, 40 տարուց ավելի աշխատում են դրա վրա։ Եվ կարևորը, այդ կառուցվածքների օգնությամբ հնարավոր է անապատի օդից ջուր հավաքել։ Այ, ինչ մարդասիրական գաղափար, որ մարդիկ աշխատում են, անապատի օդից ջուր հավաքել։ Այդ մարդիկ իրենց կյանքը իրոք նվիրում են գիտությանը։ Այսինքն եթե 40 տարի, ասեմ 20 տարեկանում ասկսեք, 40 տարեկան, 60 տարեկան, այսինքն կյանքը նվիրում են իրոք գիտությանը եւ այդ մարդիկ իրոք Եվ ես միշտ նախանձել եմ այդ տեսակ մարդկանց։ Իրենք ապրում են, շնչում են, ամեն ինչ իրանց նվիրված է իրանց աշխատանքին։ Դրանից երջանիկ բան հնարավոր չի պատկերացնել։ Մանավանդ որ քո աշխատանքը մարդկության բարելավման, մարդկությունը բանանել, օգնելու համար է մարդկությանը։ Շատ եմ։ Որ գիշերը հանգիստ կարողանան քնել այդ մարդիկ, էլի որ այդ օրը մի բան էլ արել, որպեսզի մարդկությունը ավելի հեշտ ապրի, ավելի լավ ապրի։ Դե կախված է թե ինչքան է վաստակում։ Ամեն անգամ ես որ մեր գիտությունների ակադեմիայի մոտով անցնում եմ, ընդհանրապես դե ասենք նայեք, նույնը տեղ կա այդ ակադեմիները downtown-ում, որ կա Salt Lake-ում, New York-ում, որտեղ որ տեսել ենք բան, ընդհանրապես շատ մարդաշատ տեղեր են այդ ակադեմիները։ Մեր մոտ մի հոգի մարդ չեմ տեսել։ Մի հոգի։ Մի եկը բարձր ակադեմիկոսներ են միայն։ Նոբելյան մրցանակ ստացել են, տունն են, քնել են, բայց այդ չի կարևորը։ Ուրեմն գիտությունների ազգային ակադեմիայի ամբողջ ներքևի տակը որ կար այդ գրադարանի այդ հատվածը որ կար, սուշի անոց են բացել։ Գոնե օգտակար կլինի։ Ես էլ չգիտեմ այս ժողովուրդը ոնց է։ Ես հասկանում, այսինքն մեր պետությունը որտեղ որ հրճակվել է, պետությունն ու պետականությունը որտեղ որ հրճակվել է, որ նորմալ երկրներում դա թանգարան պիտի լինի, որ մարդիկ կեբաբնոց է, պիցցայանոց է։ Իդեպ տաշիր պիցցան է, չքաղաքականացնենք, բայց տաշիր պիցցան է, Աստված իրանց հետ, Աստված իրանց հետ։ Անտիրա։ Բայց գիտությունը ակադեմիա, որ ու գիտես այդ սուշիանոցի անունը ինչ է, որ ակադեմիայի ներքևը, ամբողջ առաջի արգա բանա, սուշիանոցը։ Կոչվում է ակադեմիկ սուշի։ Դե բա ինչ ակադեմիկ։ Աստվածիմ, ուր ենք մենք գնալու այսպես։ Ասեն դե օպերայում կոկտեյլ, օպերա կոկտեյլ բար, իդեպ օպերայի տակը ինչ ուզում եք ասեք, օպերայի տակը երբեք չմոռանաք որ ստրիպտիզ ակումբ էր։ Հարգելի երևանցիներ, երբեք չմոռանաք դրա մասին, որ Ալեքսանդր Սպենդիարյանի օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքի տակ տարիներով ստրիպտիզ էր։ Մեր կապա։ Եվ չմոռանաք, որ Գլենդելի Սենտրալի վրա հայկական առաքելական եկեղեցու ներքևում բինգո են խաղում։ Սլոթել են դնելու ես, այս գիտեմ։ Վերջը տենց է։ Okay, շատ լավ է։ Ընտիրա։ Վերջ ասա։ Ձեզ ասենք լավ օր շարունակություն, ես միանամ մեր հարգելի գործընկերոջը ցտեսություն։ Դերենիկին ասեցինք ցտեսություն հանդիպելու ակնկալիքով բարեկամներ, ես հիմա կփորձեմ մեր հարգելի գործընկերոջը կապ հաստատել, SVH Travel բարեկամներ, իմ լավ ընկերը, տեսնենք ինչեր են ներկայացնելու, այսօր ինչեր են պատմելու, հիմա կփորձենք ամենը կիմանանք, ամենը Դուք մնացեք մեզ հետ FM 107.5 HD3 Los Angeles
Եվ իհարկե մեզ դիտելու եք Facebook-ով, Facebook application, եթե հավելվածը չունեք, կարող եք նաև հավելվածը ներբեռնել, հավելվածը կարող եք ներբեռնել եւ լսել HD որակով մեզ որտեղ որ լինեք, որտեղ մեկ-մեկ դժգոհում են, ասում են, լավ, չի լսվում, չի լինում, չի լինում, կարող եք FM 107.5 HD3 հավելվածը ներբեռնել եւ լսել մեզ ուր որ կաք կամ պարզապես Facebook, online, FM։ Հիմա փորձենք միանալ մեր հարգելի գործընկերոջ, հարգելի Վայիկ, ողջույն։ Ողջույն, լսում եք։ Դուք ես լսում եք։ Ես լսում եմ, ռադիո լսողներն են լսում։ Մի փոքր մոտ կարող ենք բերել տեսախցիկը, մի փոքր մոտ։ Մի քիչ։ Ահա, այ հիմա արդեն շատ լավ, Վայիկ ջան, ողջույն։ Ձեզ ողջունում ենք, շատ ուրախ ենք, որ միացաք մեզ, շատ ուրախ եմ հանդիպել։ Վերջին անգամ Mother's Day Cruise գնացել էինք, ինչ ժամանակ անցկացրեցինք ու նոր բան եք ծրագրել Thanksgiving-ի ընտիրա։ Ինչպես գիտեք, մենք SVH-ը էլ արդեն երկար տարիներ կազմակերպում է այս նման մեծ շրջագայություններ եւ միշտ Thanksgiving-ին հիմնականում գնում էինք հյուրանոցներ էինք Բայաթաունում, Պորտևայարտայում, Քյանքունում։ Այս անգամ որոշեցինք նավի վրա, քանի որ նոր նավ է եւ աշխարհի ամենամեծ 10 մեծ նավերի շրջանում է գտնվում այդքան մեծ նավը կարելի ասել մի հատ փոքրիկ քաղաք է։ Իրոք 9000 հոգի է վերցնում եւ մոտավորապես սպասարկող անձնակազմներ մոտավորապես որ 2.5-ից 3000 հոգի հսկայական մի բան է։ Եվ շատ հետաքրքիր մի բան են կազմակերպել եւ հետաքրքիր է նա որ ամբողջ Միացյալ Նահանգները այդ օրերին արձակուրդ են աշխատանքային, ոչ աշխատանքային օրերին 5 շաբթի, ուրբաթ, շաբաթ, կիրակի եւ երկշաբթի առավոտյան հետ ենք վերադառնում։ Դե ընկերներ, մասնիկը դարձեք այս հրաշալի նախաձեռնության SVH Travel 818431821։ Ես գիտեմ որ մենակ չեք, լավ արտիստներ եք տանում։ Սիրելի արտիստներ։ Դե բոլորն էլ լավն են եւ միշտ բայց SVH-ը միշտ ծաղկակաղ է անում, այս անգամ մեր հետ լինելու Սարո Թովմասյանը, Էրիկ Կարապետյանը, Մաշա Վնջյանը, Արմենը եւ Հակոբը, Հարություն Հակոբյանը, DJ Ալեքսը երկու հատ մեծ միջոցառում է լինելու, մեկը պարային եւ մյուսը համերգային եւ կարող են այսինքն լրիվ տարբեր բաներ են լինելու եւ կարծում շատ հետաքրքիր ժամանակ են անցկացնելու ինչպես միշտ անցկացրել են։ Այո, ովքեր օգտվել են, ովքեր գալիս են, բոլորն են գիտեն որ ամեն ինչը շատ լավ է, ուրախ է, լավ մթնոլորտում է անցնում, այնց ավանդույթներ ունեք, էլի նաեւ, որոնք միշտ փորձում եք պահպանել, ես գիտեմ, չէ։ Ավանդույթների մի հատ մեղավորներից մեկը նաեւ դու ես, Ռաֆայել ջան։ Դու աղը եւ մի բանը միշտ հավելումները ավելացնում ես, ես շատ յուրահատուկ մի բան է։ Շնորհակալ եմ, մեծ սիրո։ Եվ միշտ հաճելի է աշխատել քեզ հետ, տեսնել քեզ։ Իմիջայլոց ասեմ, որ շատ յուրահատուկ ռադիոլսարան ունես։ Եվ ամենամեծ մեղավորը դուք եք։ Շնորհակալ եմ։ Դե, որ տարիների ընթացքում այս լսանը ձևավորվել ու ես շատ ուրախ եմ որ մեր ընկերությունը նաև գործընկերություն է եւ դուք միշտ միանում եք լավ առիթներ ունենալու դեպքում մեզ ու ես շատ հաճելի է այնպես որ հարգելի ռադիոլսողներ օգտագործեք այս հնարավորությունը հրաշալի գոհաբանության տոնի շրջանակներում ճանապարհորդություն ուղևորություն SVH Travel-ի հետ տեղերի համար ամրագրեք 818 543 1821 կամ պարզապես գանձեր մոտ, չէ, օֆիսել կարելի է համենալ եւ ընթացելուց։ Միշտ աշխատում եք, կարող են զանգահարել եւ մեծ սիրով կօգնենք։ Հիմնականում նշեմ, որ տեղերը այնքան էլ շատ չեն մնացել եւ մենք հատուկ արժեքներ ունենք նաեւ 3-րդ, 4-րդ հոգիների համար, որոնք մնում են մեկ քաբինում։ Պետք է խնդրեմ ավելի շուտ որոշեն, մի կարևոր բաներ մոռացամ, նաեւ մեզ է միացել Հայաստան մշակույթային կենտրոնի պարային խումբը, որ ավելի հայկական մտնոլորտ միջավայր են ուզում, այսինքն երեխաները լինելու են, պարելու են, շատ հետաքրքիր յուրահատուկ բան էին կազմակերպել։ Դե, ուրեմն փաստորեն երգ, պար, երաժշտություն, DJ, շատ լավ է, շատ մի խոսքով վստահ եմ ամեն ինչ լավ բարձր որակի մեջ է լինելու, այստեղ մեկնաբանություններն են Վահիկ ջան ընթերցում, օրինակ Էմիկ Սինանյանն ասում է how nice, thank you so much, ապրես Վահիկ ջան, ասում է Էմիկ
Սինանյանը, մենք էլ միացեք, ուրախ ենք, որ մասնիկն եք դառնում, ես էլ քանից ես մասնակցել եմ ու գիտեմ, որ ամեն ինչը շատ կարգին ձևով է անցնում, այնպես որ նաև 818-543-1821 հեռախոսամարը ասեմ ֆիքսեք, իսկ մենք Վայիկ ջան, եթե ավելացնելու բան չունենք, մենք պարբերաբար կհանդիպենք եթերում ապդեյթներ անելու համար, եթե ավելացնելու բան չունեք, ձեզ ասեմ Իրականում չունեմ, նախ շնորհակալություն եմ հայտնում քեզ։ Ես եմ շնորհակալ։ Անպապան եթեր եմ ցանկանում, որովհետև դու ուրիշ մի համունք ես տալիս ամբողջ այս իրականությանը եւ շատ հաճելի ամեն անգամ շփվելով քո նման անձնավորության հետ եւ ունենալով այս հետաքրքիր յուրահատուկ նշում եմ ռադիո լսարանը։ Շնորհակալ եմ, դե յուրահատուկ ռադիո, յուրահատուկ գործընկերներ ես բարակայում։ Ձեզ լավոր եմ մաղթում Վայիկ ջան, լավ եղեք։ Thank you։ Ես եմ շնորհակալ։ Միջոցառումն էլ շատ հետաքրքիր անուն ունի, այ ամերիկյան օրագիրը։ Գնանք առաջ։ Ու դարձյալ երեկո է։ Մեզ ասում են, սա թալիշ է։ Որտեղ որպես հեգնանք իրականանում են մեր երազանքները։ Հայրենիքը գենի մասն է, որ տվել է մեր Աստված։ Գիշերվա անդորը Սա կյանք պաշտող, բայց և կյանքը արհամարող ժողովուրդ է։ Եվ Կալիֆորնիայի սենատը հանդես եկավ մի շատ գեղեցիկ հարգանքի ու գնահատանքի հավաստագրով։